սիրելի հետևորդներ, հիշեցնեմ, որ ներքին գործերի նախարարության, ներքին անվտանգության վարչության պետ Վաղինակ Մարտիրոսյանն է հանդիպել նաև Բագրատ Սրբազյանին, տեղեկացրել, որ գերատեսչությունում ոստիկանների կողմից թույլ տրված իրավախ խախտումների դեպքերով այս պահին ծառայողական քննություններ են ընթանում, սակայն միջադեպը, որը տեղի ունեցել 3, այդ մասով առայժմ ոչինչ չկա։ Ինչ խնդիրներ ունեք դուք հիմա այստեղ, մենք հասկացանք, նախարարը առաջարկ արեց, որպեսզի եթե բան ունեք ասելու, առանցին գաք, մանավանդ որ ասում եք ճանաչում եք, գաքում եք, այո, այո, ընկերներ եք եղել, հացեքիսի հանդիպեք, զրուցեք նախարարի հետ, դա հետո, այս պահին, այս դրսևորումը դուք բախման եք տանում, մենք չենք ուզում, այո, շատ լավ, հիմա ես ձեզ մի բան ասեմ, դուք նախարարի հետ գործ ունեք այս պահին, հետո այն, որ ասում եք լակոտի հետ կապված, լակոտություն ասել, ես ասել եմ լրատվամիջոցներին արդեն, ի նկատի ունեցել, այն, որ մեքենայի ականիվ են ծակում, այն, որ երեք ոտքերով մեքենաների են գագաղ դնողները լակոտներ չեն։ Ես ուրիշ հարցի չեմ պատասխանում, ես իմ ասացի պատասխանն եմ տալիս, ի նկատի եմ ունեցել լակոտ դրան, ովքեր ոստիկանության մեքենայի անիվները էին ծակում վնասում, իսկ մնացածը արդեն ասում եմ, բնականոն աշխատանքը խանգարում ենք ոստիկանության և ներքին գործերի նախարարության։ Շատ լավ, վերջացրեցիք։ Այս պահին այո։ Կարող եմ խոսել, հա, ասեք, չեք ընդհատելու։ Նայած ինչ եք խոսելու։ Դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատել, չէ՞։ Այս պահին այսքանն եմ ասել։ Ուրեմն նախարարի հետ կապված խնդիր չունեք միջնորդելու հիմա այս պահին։ Երկրորդ, բախման մասով, եթե դուք որևէ քայլ կձեռնարկեք, դուք գիտեք, քաղաքացիներ իրավունք ունեն պատասխաններ պահանջելու, երկու օրվա եղած այս բոլոր գործողությունների, երկու օրվա եղած գործողությունների համար ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչության պետը պատասխանեց, և ավելի մանրամասը պատասխանների համար կարող եք թույլ տվեք ավարտեմ դիմել և պատասխանը կստանաք։ Ես ձեզ շատ հանգիստ ասեմ, ես էլ եմ հանգիստ լսվում, ուրեմն ես շատ հանգիստ լսում եմ, դուք էլ շատ հանգիստ լսեք, խնդրում եմ, լսում եմ, բախման իմաստով, բարձրացրեք, դուք էստեղ ինչ եք անում, այլևս, լսում եմ, հասկացա, հասկացա, լավում եմ, հա, հա, հիմա զրկում, հա, հասկացա, հա, հիշում եք, չէ, ոնց չէիք թողնուք իրանց անցնել, ամ ինչ եմ հիշում, բոլոր անօրինական որոշումները հիշում եք, կատարվել օրինական, ասեք, եթե հետո ծառայողական քննությունը կբարձեն, եթե իհարկե մինչև այդ մնա, ունեք հարցեր, հա, հա, ասեք, ընդհանուր ծանոթ ունենք, խոսում ենք, ուրեմն բախման իմաստով նախ ոչ մեկին չվախեցնեք դրան, երկրորդ, որևէ քայլ եթե կկատարեք, մենք խաղաղ հաշտության կանգնած ենք այստեղ, մեր իրավունքները պահանջելու, ինչ են դրանք, երկու օր առաջ տեղի ունեցել գազանական, ուղղակի մարդու վրա հարձակվել, աշխատեք առանց վիրավորանքների գնահատական չտալու, գնահատական տալու համար, ինչ ասում, ասեմ քնքուշ մեղ վերաբերում, ունենք, ինչ է դեր, հարուցված վարույթ, ծառայողական քնություն, գնահատական կտան համապատասխան մարմինները, դու գնահատականներ մի տվեք, այդ բոլորը գիտենք, երկրորդ պարագա, ամենայն հայոց հայրապետի մուտքը արգելելու սարբարական, դրա հետ կապված է, ես թվում եմ ամլոխոսնակը պատասխանեց, ապա խնդիրը որտեղից է եկել, դե հիմա ես
երրորդն էլ ասեմ, եթե ձեր մասով է։ Ինչ որ պիտակավորում եք այս մարդկանց անունաց։ Ես մարդկանց չեմ պիտակավորում։ Ես մարդկանց չեմ պիտակավորում։ Ես մարդկանց մեջ լիքը ընկերներ, ծանոթներ, հարազատներ ունենք մենք, որոնց հետ շփվում ենք նաև։ Ուրեմն պիտակավորելու խնդիր չի եղել, իմ խոսքը տվյալ օրը ասել եմ լակոտություններ են անում, խոսքը վերաբերվել է ոստիկանության մեքենայի անիվները ծակելուն։ Ո՞վ ինչի, ինչի է դու ուրիշ ձև օգտագործում դա։ Ես ասում եմ, չէ՞։ Ասում եմ, դա ինքն նկատի ունեմ։ Ուրեմն եթե շատ ուզեք կադրերը ցույց տամ, ոնց են քաղաքացիները մեկ փողոցով անցնելուց ոտքով հարվածում են մեքենաներին։ Դուք ճիշտ եք համարում դա։ Մեքենայի անիվ ծակել։ Ներեգություն, դուք ճիշտ եք համարում դա։ Եթե ճիշտ եք համարում, ասեք ճիշտ եմ համարում, որ ոտքով խփում են մեքենաներին։ Հիմա դուք եք կազմակերպիչը, միջոցառման, լսում եմ, դուք եք միջոցառման կազմակերպիչը։ Չեմ պատասխանում։ Ես Վարդան Ձերո մի խոզածից։ Հա, Ձերո մի խոզածից։ Բայց դուք դուք նման բան չեք ասում, չեմ ասում, Ձերո մի խոզածից։ Ձերո չեմ խոսում, եկեք չենք միջամտում ոչ մեկս։ Ես որպես ոստիկանապետ ինձանից հարցնում եք իմ աշխատողների կատարած մարարքների հետ կապված, չէ՞։ Ես պատասխան, դուք էլ պատասխանեք, մարդկանց հանել եք փողոց, պետք է պատասխան տա չի ասում։ Չէ, թողնում, որպես ես ասեմ, ասեք։ Մի րոպե ասեմ, խնդրում եմ, Արմեն։ Ասեք մի րոպե, դուք դատարան։ Մի կողմից այնտեղից է ձայն գալիս, մի կողմից այս կողմից, չեմ կարող ընդունել։ Ուրեմն, պարոն Հովանեսյան, ճիշտ եմ ասում, Հովանեսյան, եթե դուք ուզում եք մենախոսություն անել, մենախոսություն չեմ ուզում անել, տվեք ավարտեմ։ Եթե բանական երկխոսություն ուզումը միտված է մեկ բանի, ինչ որ օրակարգ թելադրել ենք, դա էլ պահում ենք։ Եթե ուզենայինք որևէ ձևով, որևէ կերպով այլ դրսևորումներ կունենայինք, դրան ոչ մի կասկած։ Եվ միգուցե ավելի շատ գնահատվեր դա։ Ասատո համբեր են, մի ռոպեն են։ Հիմա համբեր եք, համբեր։ Ես ոստիկանության ծառայողների պահվածքին տիրապետում եմ, իսկ դուք չեք տիրապետում իրավիճակին։ Հա, ճիշտ է, ես չեմ տիրապետում։ Ուրեմն, անտիրա, խնդրի, ինչ պետք է անեն ոստիկանները։ Պետք է գորային ամոթ վուզել անեն, չէ՞։ Պարզ։ Ինչ։ Անհնազանդության գործողությունը։ Ինչ կա, նորմալ է, խաղաղ, հանգիստ։ Եթե տիրապետում եք, մի բարքյան զարուհի, զարուհի, համբերեք, վերջացնեմ, համբերեք, վերջացնեմ, հետո կխոսեք։ Երբ որ դուք ասել եք լակոտություն քացով խփողին մեքենայի անիվին, չեք ասել լակոտություն քացով ոտը ջարդող ոստիկանին։ Դուք ցենց ուզում եք Արսեն Գրիգորյան դառնալ, եթե դուք ուզում գնահատականը տալ, մեր գործը քաղաքականությունը չի։ Ոտը ջարդելն է։ Մենք քաղաքացի ջարդելու խնդիր չկա, եթե արել եմ, պետք է համենայնը ուզում եմ ասել ձեզ, բոլորին մշտական ասել եմ, ոստիկանության ղեկավարության կողմից, ներքին գործերի նախարարության կողմից երբևիցե չի եղել։ Ինչ որ ցուցում տա, մշտական ցուցումները լրագրողները գիտեն, ինչ ցուցումներ են հանդարտ լինելու, բայց գալիս է իրավիճակ, միգուցե որ կարան սխալներ թույլ տալ, որի համար կպատժվեն, ով կպատժվի։ Մեր աշխատողները եթե չեն պատժվել, Արսեն Գրիգորյանի ոտքը ջարդել են, հիմա էլ տունն է ինքը։ Ինչու՞։ Մրո վաստակավոր գործիչ, ազդանշան տված է, այո, տանն է հիմա։ Ոտքը կոտրված է, այո, տանն է հիմա, խայտով։ Երկրորդ, ազդանշան տվող մարդուն բռնել, գլուխը ջարդել են։ Հիմա հիվանդանոցում է այդ տղան, չէլ ուզում իր ինքնությունը հայտնել։ Երրորդ, երրորդ, երբ որ նորից եմ գալիս ձեր պիտակ որևէ դեպքի, ուրեմն այդ ոտքով մեքենային խփել կամ նույնիսկ անիվ ծակել, ով որ արել է, դատապարտել է մեզ համար, խնդիր չի։ Բայց ավելի մեծ մեղք ու աղետ չի, քան մարդկանց դրան դեմը դագաղ դնելը։ Ես հիմա եթե այդ ոտքով մեքենայի անիվին խփելը լակոտությունը, բայց մյուս ինչը։ Դա էլ չեմ ընդունում ես, ինչը չեմ ընդունում, լակոտությունը դա։ Ես ներկայիս իրավիճակի հետ կապված եմ, ինչ ասում եմ։ Երկրորդ, հետևաբար
այս իրավիճակը շարունակությունը այն իրավիճակի, որին նմանատիպ գործողությունը այս մարդիկ են կատարում, ուրիշ բան չկա։ Եվ ավելի մեղ, ավելի խաղաղ, ավելի հաշտությամբ, ավելի սիրով, ավելի ճշմարտության մասին խոսք, այստեղ մենք մի խնդիր են մարդը, որ հիշեցնել են մարդը, այո, չեմ հիշեցնում, ես արցանագրում եմ, ես արցանագրում եմ, են մարդը, որ մեզ ասել է ձեռս կկտրեմ, բայց ես մենակ թվականի երբևիցե ոստիկանության հետ կապված նման վիրավորանքներ, նման սպառնալիքներ, թուրք մեկել մյուս, այո, ոստիկանության աշխատողներին, որովհետև 18 թվականին ոստիկաններն են նույն ձև չէին վարվում, պարոն Հովանիսյան, 40 հոկով չէին արձակում մարդը, ձեց ու ջարդ 26-ներ, 26, մինչև 26-ը, ինչի նման բան չկար, ինչի այդ օրերին, խաղաղ քայլում էինք ժողովրդի մեջ, ժողովուրդը խաղաղ, ոչ մեկին չէին վիրավորում, ինչի չէր լինում նման բան, ինչի չէր լինում նման բան, ամեն ինչ լինում է, գիտեք ինչի չէր լինում, ես դուք երկու շաբթի օրը, գիտեմ մենք տարեկից ենք, միգուցե տարիքի քիչ տարբերություն լինի, բայց եթե դուք ձեր մտածելակերպով զբաղվեք, ձեր ցուցումներ չտանք ուղղից, որը ես չգիտեմ, հիշեցնեմ օպերայի մերձակա տարածքում մարդկանց ասում է, գնացին ժողովուրդ, ես ուղղությամ ու թեք մենք ցենք, ձեզ բան են, մի րոպե լավ եք անում, ձեր ականջին ասում են, չեք կանգնում, ենք լավ կանգնա, ախր ժողովուրդը տեսնում է դա, ում հետևից է քայլում, ես չեմ ուզում ոչ մի բան հիշեք, այն որ ձեզ հրամայում են, իմ ականջին ոչ ոք ոչ մի բան չի կարող ասել, ինչ հրաման, ինչ որ հրամայում են, իմ ականջին ոչ ոք ոչ մի բան չի կարող ասել, եթե իմ ականջին էլ ասեն, ես կվերլուծեմ, կընդունեմ, իրավիճակը գնահատեմ, մենք մեր ոստիկաններին ամեն առավոտ հրահանգավորում ենք գնահատեմ ու կանեմ ամեն ինչ, ինչ որ պետք է անել տվյալ պահին, ծառայել օրենքին, իսկ ականջին ասելը նորմալ երևույթ է, ձեր ականջին չեն ասում, ձեր դիմացն են ասում, ինչ որ պետք է ասեն, եւ մենք գիտենք ով ասում, բայց ես մի հատ էլ հարցում եմ, ձերքը որ ասում եք կտրել եմ, կտրել, հա, ու մասին է խոսքը, դե ես էլ գիտեմ, որ ոստիկաններն են ասել, չէ, ես էլ գիտեմ, ախ բայց չեմ ներում քաղաքական խնդիրներից մեջ խոսքնում, դա չի ձեր խնդիրը, բազմիցս ասել եմ, ոստիկանությունը քաղաքական օրգան, քաղաքականության հետ կապ չունի, ոչ մի կուսակցության անդամ չենք մենք, պարոն Հովանեսյան, մի տեսակ ոչ կարող ենք միացնել լայնագրություն, դուք ինչի համար եք քաղաքացիներին ասում լակոտություն են անում, ահա չեմ ուզում լսել, ես գիտեմ ինչա, բայց ես դա եմ ասել, ես դա եմ նկատի այդքան ուժեր կենտրոնացել նրա մուտքը խոչընդոտել սարդարապատի հուշահամալի, ինձ թվում է, ինձ թվում է մամլո խոսնակը դրա պատասխանը տվել է, չի տվել, պարոն Հովանեսյան, ես ուզում եմ մամլո խոսնակը պատասխանել այդ հարցին, քանի անգամ չեք ընդեղ ակտիվ, մենք չենք ուսել, ինչպես ոսկե պարոն, ինչու՞ չեք թույլ չեք տալիս, որ վեհապարը բարձրանա, մամուլի ծառայություն, վեհապարը չի, դա քիչ խոսած դերից, ընդհանրապես չխոսած, պետական ծառայության ծառայությունը այդ ժամանակ մամուլի ծառայությունը հստակ ներկայացրել է, ծավալը հերանաց մասնակցել է, ես կա, հա, դե հիմա ինչ դուք դուք դա դա խփել, հա հա հա, կարո՞ւմ եք հանգստացնել, մամուլի խոսակը հրաժարվեց այդ հարցը, մամուլի խոսակը հստակ պատասխանել է, հստակ պատասխանել է ինքը, ցուցակ կա ովքեր են մասնակցելու միջոցառմանը, դուք երևի ներողություն, միջոցառման ժամ, ելի լրագրողներ, խնդրում եմ, որպես այդպեսին երբ էր ֆիքսված, որ օրինակ վեհապար հայրապետի դուք ընդեղ թողեք, ասեք, ասեք միա, դուք գիտեք եղանակային պայմաններից ելնելով փոփոխ, այսինքն վեհապարը պիտի նայեր եղանակային պայմաններին, որպեսի չկա ոչ առաջ, այսինքն վեհապարը պիտի նայեր եղանակային պայմաններին, որպեսի չկա ոչ առաջ, միջոցառման մասին, ու դրանով մենք արդեն բազմանացինք, բացի
Պարոն Հովանեսյան, առհասարակ պետական արարողակարգը կազմակերպել է։ Պետական արարողակարգը կազմակերպում է միջոցառումը, ոստիկանությունը ծառայությունը իրականացնում, այլ հարցեր չկա տալու։ Դուք լավ գիտեք։ Պարոն Հակոբյանի մեծ հարցն է, էլի եթե կարելի։ Բայց ժամ ֆիքսվել էր, թե որ ժամին էր այդ արարողությունը տեղի ունենալու եւ քաղաքացիները օրինակ այդ պահին չպետք է լինեին այդտեղ։ Այդ ցում նայ վեհապար հայրապետը։ Ասեք, որ երբ ինչն էր փոխվել։ Ժամը փոխվել։ Բայց հայտարարեի։ Ասեք, լավ, թողեք, հա։ Դու գործը չի։ Պարոն Հակոբյան, դան տեղեկություն մեր, որ ես մենակ Նարեկ ջան, խնդրում եմ քեզ։ Մի մտի այն բանի տակ, որ քո գործը չի։ Ո՞վ պիտի պատասխանտ, նայել պիտի պատասխանտ։ Լրատվական ծառայության պետն է, խոսում է։ Դուք նախարարին եք եկեք տեսնելու, նախարարի մամլո խոսնակն է, Նարեկը։ Լավ, բա ի՞նչ եք ասում, չմտնի։ Պատասխան, բաներ կա, որ ինքը գիտի, ինքը պետք է պատասխանի։ Եթե ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Սադրի հարցեր մի տվեք, չեմ ուզում պատասխանել։ Բայց չտարեց, ես եկել եմ կազմակերպիչի հետ խոսելու։ Ես եկել եմ կազմակերպիչի հետ խոսելու, ես բանի բան չեմ, ունեք ասելու բան։ Մեկ բան է ասածս։ Ես եկել եմ այստեղ ոչ ձեզ հանդիպելու, այլ պարոն Ղազարյանին։ Մնացածը պարոն Ղազարյանի հետ, պարոն Ղազարյանը ես բան չի կարող ձեզ ընդունել։ Մենք սպասենք որպես քաղաք։ Ինչ կա սպասենք։ Ինչ կարող պետք է։ Դա ժամկետ պատասխանելու։ Օրվա մեջ կարծում եմ կլինի սրբազանին ընդունել։ Միայն այս հերաչապը միայն տետատետ հանդիպում, բայց այս տղաների ներկայությամբ է լինելու, թե մեր ժամանակը ժամադրությունը հիմա է։ Ժամադրվի եկել եք դուք։ Ժամադրված են։ Ինչա՞ չեմ ասում։ Որ ժամին մենք ուզում ենք գալիս ենք ժամադրվում, հանդիպում։ Պարոն Հովանեսյան, կան տեղեկություններ, որ Հակոբյանը ակտիվություն է դրսևորում, կիրառում է այստեղ ձեր տեղակալը, որովհետև աչք ունի ձեր պաշտոնի վրա, ասում են։ Լավ, էլի թողեք։ Երբ, հիմա թե մի քիչ ուշ։ Երբ եք նախատեսում դուք։ Ինչը։ Ասում եք հիմա թե մի քիչ ուշ։ Երբ որ իզ նշանակողները։ Երբ որ դուք նախարար կարող եք։ Եվ երկրորդ թողեք այդ հարցերը։ Այդ Էջան հարցեր են դրանք թողեք։ Բա ինչի մասին ասում եք։ Բա ինչ ասեմ։ Հակոբյանը աչք ունի ձեր պաշտոնի վրա, վերջը մեկ։ Հա, Հակոբյան, հա։ Ինչ հետարքիր հարցեր էլ է։ Իմ հետևում կանգնած բոլորն էլ աչք ունեն, այո։ Խոսքա չէ, որ ասում է Վատը այն շարքայինը, որ չի երազում գեներալ եւ ոստիկանապետ դառնալ։ Բոլորն են քաղաքացիներին ծեծելով։ Ոչ։ Ոստիկանության ժամանակները այս օրերին գեներալ-մայորի կոչում է ստացել։ Արժանի էր ստացել։ Ինչի համար։ Արժանի էր։ Երբ էր տարիներ ծառայում ամարտը։ Թողում եք խոսել։ Ուզում եք գնալ ժողովուրդ։ Ծառայության առաջ։ Որ հողը քուրքինա հանձնում։ Լավ։ Լսե, լավ, թողեք, դուք եթե աշխատեք պիտակումներ, թող կազմակերպիչի հետ եմ ձեզ։ Մի րոպե, էլի ժողովուրդ, թողեք հələ։ Ինչի՞ չի պատասխան, բան բան։ Ո՞ւ ես երևի ցենց գամ, լսում եք։ Անձնական վիրավորանքներ չտան ոչ մեկին։ Ուրեմն ինձ ես էլ ձեզ եմ ասում։ Նայեք, ես մի բաժ չեմ ոչ մեկին վիրավորել։ Մի հատ ձայների ի՞նչ ասել։ Ոչ մեկին վիրավորել, մի վարկյան։ Ուրեմն ուրشادիր լսեք, պարոն Հովանես։ Ուրشادիր եմ լսում շատ։ Ես վիրավորելու եմ այս ժամանակ, երբ որ համապատասխան քայլ արված կլինի։ Ասել եք, ասել եմ ու էլ եմ ասելու։ Ու ոչ մի։ Ուրեմն, այս ստերի շարքը, որ այս երկրում կա, եկել ասելը նաև ձեզ։ Եկել ասելը նաև ձեզ։ Ու խնդրել եմ ես, որ դուք մի կրեք այդ ստերը։ Այս մարդուն էլ եմ նույնը ասել։ Եվ բոլորին, եղավ։ Վիրավորանք չի, ոչ, չեք վիրավորում ոչ։ Վիրավորանք չի։ Մի պատկերացնու եք ինչ։ Խնդրում եմ մանիպուլյացիոն դաշտ մի տարեք։ Ես մանիպուլյացիա։ Ինչ ասել եք, այն էլ ստացել եք։ Ինչ ասել եք, ստացում դա էլ ասում եք։ Ինչ ասել եք, այն էլ ստացել եք։ Չի կարելի վիրավորել։ Ես օթից ընկած ոստիկան չեմ վիրավորել։ Որպես անից հետո էլ ժողովրդի միջից ես տեր եմ։ Ես հասկանում եմ, ես բոլոր ոստիկանների պահվածքին։ Ես հասկանում եմ, դուք բոլորի պահվածքին ես տեր եմ, ոչ մի հատ ավելորդություն, բայց տեր չեք, չեք կարում տիրապետել դուք։ Ձեր գիշերը։ Դուք չեք կարում տիրապետել։
եք մոնցեն տերիք բարձր բարձր մի բար գոզը մոնցեն տեր իմեր շատ սխալը վերաբերվի օրենքով չեն զբաղվել շատ լկտի են պահի իրա Ուրեմն դուք ասում եք ձեր հետևի շարքերը արածին տերեք, երեք Աբովյան փողոցում, ձեր ոստիկանները կարմի բերետավոր են, անձամբ իմ նկատմամբ բռնի ուժենք իրարը, որի իրավունքը չունեն, շատ լկտի են պահե։ Միրոպե, ճանաչել են։ Այո, կադրերը վերցա։ Այո, ճանաչել են, այո, մի վարկյան։ Այո, այս են բերետներն են, որ 22 թվին իրար հետ 25 ամիս, բոլորն են ճանաչել։ Մենք խոսում ենք այս պահի մասին։ Այս պահին ոնց է։ Այս պահի մասին, որ դուք չեք տիրապետում։ Տիրապետում են։ Ոստիկաններն էլ պետք է հասարակական կարգ պահեն։ Հասարակական կարգ չեք պահում։ Դե դուք ժողովուրդ հասարակական կարգ ա պահում ոստիկանությունը։ Միայն դա։ Հա, դո պահի, բայց լկիություն չանի։ Հաճը բռնակ այն մատից ոտքից մինչև մազից ծերը ճանաչում եմ։ Ձերքով ոտքով մի խոսք։ Գո եւ շնորհակալ եղեք, որ դեռ բան չեմ ասել։ Եղավ։ Այն մատից ծայրից մինչև մազից ծերը։ Ես դեմ լավ ճանաչում եմ։ Հոյակապ ճանաչում եմ։ Ես ձերդ խոսելու բան չունեմ։ Հոյակապ ճանաչում եմ ես։ Ճանաչում ես։ Հոյակապ ճանաչում եմ։ Բայց ձեր փարաջան, ձեր խաչը եկեղեցին ընդունելով, հարգելով ավելորդություն չեմ ասում։ Ուղն ու ծուծով։ Ավելորդություն չեմ ասում։ Ուղն ու ծուծով, այ մոտից գլուխ։ Ու ժամը որ կգա։ Բան չեմ ասում ես այս պահին։ Հետո աշխատեք։ Ձերքը։ Առանձին կգա, կպատմեմ։ Եթե գուզեք պատմել կգա կպատմեմ։ Եթե գուզեք պատմել։ Շատ լավ։ Լավ, հանգիստ, հանգիստ։ Ձեր առողջանը նայեք։ Ասում ձեր առողջանը։ Մի բանալ եք սպառնալու։ Մի տարեկա որտեղ։ Առաջ չկա։ Հանգ արքայան։ Հագի։ Ոչ մեկ չի գնում։ Նարեկ հստակեցվել է ժամ հանդիպման։ Բոլորը շղթայց առաջ մարդ չգնա։ Ձեր առաքելությունը դադի։ Դուք բարեկան ծառոցը պետք է։ Նորմալ է։ Շղթայց առաջ։ Հանգիստ է։ Ուրեմն շատ սիրելի լրագրողներ, սա արձանագրեք։ Եկան մանիպուլյացիա անելու, իրանց բարերն եմ ասում։ Ասելու որ մենք վիրավորել ենք, ես ենք արել, ես մենք ոստիկաններին վիրավորել ենք, ոչ, այդ էլ մի ուրիշ սուտ, բայց ես ձեզ ասում եմ, ուղն ու ծուցով ճանաչում եմ իրան, մատերից, ոտքի մատերից մինչև մազերի ծայրը, երբ ժամանակը գա, դրա մասին էլ կխոսամ։ Ուրեմն այս մարդիկ կարծում են, որ ինչ ուզում են ասում են, տես ջրի հետ պիտի անցնի գնա, չէ, չկա նման բան, կիսա գողական ժեստերով մեզ չեն տեսակ, դուք թույլ չի տալիս, որ խոսեն, իր ասելիքները ասում, մենախոսությամբ զբաղված, և հենց ուզում ես ինչ-որ բան ասել, ցատկումը մեջ, ընդմիջումը, շատ հետաքրքիր է, ոնց է ասել այդ պաշտոնը, մի հատ կարող բացատրությունը տալ դրա։
Երկրորդ, այն կողքինն էլ իր հետ, փող ոստիկանապետը ոնց որ։ Ես բան չեմ ասում,